Առաջին դրատվականը շարունակում է աշխատանքը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ, այս պահին հյուր ընկալել եմ պատմաբան Դավիթ Թինոյանին, բարև ձեզ, պարոն Թինոյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, խոսենք այս օրերի իրավիճակից, մենք փաստորեն կորցրել ենք մեր ինքնավստահությունը, լավատեսությունը, նաև այն ձեռքբերումները, որոնք ունեցել ենք մինչև պատերազմի պարտությունը, գուցե նաև կորցրել ենք հավատը ապագայի նկատմամբ, մենք խորը տրավմա ունենք, ինչը հանգեցրեց այս վախճանին, համեցեք։ Շնորհակալություն հրավերքի համար, ասել, որ ուսավողբերգությունը իհարկե նշանակում է ոչինչ չասել կամ շատ քիչ բան ասել, ասել, որ այս ամեն ինչը տեղի ունեցավ ռազմական գործողությունների արդյունքում 44 օրի ընթացքում, նույնպես նշանակում է ոչինչ չասել, գլոբալ առումով այս ամեն ինչը վերջին տասնամյակների ընթացքում, վերջին 2.5 տասնամյակների ընթացքում մեր պետական մեքենայի գործունեության արդյունք էր մեծ հաշվով, և պետական մեքենայի իր բոլոր ստրուկտուրաներով, բոլոր օղակներով, ներհասարակական նաև հարաբերությունների սա արդյունք էր նաև մեր մտածողության, երբ որ արդարության զգացողություն, իսկ արդարությունը մարդկային հասարակության սկզբից և այդ գոյություն ունեցող կարևորագույն գաղափարներից մեկն է, երբ որ այդ աշճան, այդ գաղափարը արժեզրկվեց մեր մեջ, այսինքն տեսեք, հետահայաց նայելով 2.5 տասնամյակների նաև մեր քաղաքական գործընթացների վրա, մեր մոտ մեր հասարակական ենթագիտակցության մակարդակում գերիշխող էր այն տեսակետը, որ արդարը ես եմ, այ ես կանեմ այս քայլը և արդարությունը կվերականգնի, բայց իրականության մեջ մեր հասարակության անդամների մոտ արմատածել են տեսակետը, որ իշխանության հասնելու հետո արդարության հաստատողն ինքն է լինելու և արդարության հիմնական միտք կայանում էր նրանում, որպիսի այդ անարդարությունը, որ նախկինում անում էր X-ը, հիմա կարողանա ինքը անել։ Այսինքն մեր մոտ արժեբանական, մենք ճգնաժամի մեջ էին գտնում վերջին տասնամյակների մեջ, և դա հասարակական փոխհարաբերությունների, եթե բոլոր ոլորտներում դա տեսանելի էր, իհարկե առավել ցավագին և ցավագին կերպով տեսանելի էր դա բանակում, բոլորս էլ գիտեինք ավել կամ պակաս չափով, թե ինչ է իրականում բանակում կատարվում, բոլորս էլ փորձում էինք ավել կամ պակաս չափով այն խնդիրները, որոնք որ առկա են բանակում բարձրացնել կամ խոսալ դրա մասին, բայց միֆականացված հասարակությունում այդպիսի փորձերը դատապարտված էին անհաջողության, որովհետև միֆականացված հասարակությունը սիրում է ապրել միֆերով, միֆական նաև կերպարներով, և առանձնապես մտածել էլ չի սիրում, և երբ որ մարդիկ կային, ովքեր որ խոսում էին, որ իրականությունը տրամագծորեն հակառակ է, հակառակ ուղղությամբ է շարժում հանրապետությունը, այդ մարդիկ ընկալելի չէին լինում նաև հասարակության կողմից, և ամենամեծ ցավը այն էր, որ դիմադրողականության ունակ բոլորս էլ, դա եթե ուշադրություն դարձնենք կնկատենք, դիմադրողականության ունակ շատ մարդիկ, ովքեր որ պատրաստ էին աշխատել, արարել մեր երկրում, մեր երկրի համար հարկեր վճարել, առաջ մղել երկրի տնտեսությունը, նաև առաջին հերթին հենց արդյունաբերությունը, այդ մարդիկ այսօր մեր հետ չեն, և այդ մարդկանց մի զգալի մասը, մի զգալի մասի փախուստի իրական պատճառը մեր իրականությունից, հենց փախուստներ այս իրականությունից, միֆականացված իրականությունից, որտեղ որ մածունը սպիտակ էր, բայց շատ հանգիստ կարելի էր ասել սև էր։ Հեղափոխությունն էլ էր միֆ։ Հեղափոխությունը ինքնին 2018-ի դեպքերը եւս այս կոնտեքստում պետք է դիտարկել, այսինքն հասարակությունը ինքնին այնքան էր վերջին տասնամյակների ընթացքում այնքան էր խապվել, այնքան էր հասարակության ձայնի իրավունքը արժեզրկվել, տեսակետ ունենալու իրավունքը արժեզրկվել, որ հասարակությունը ինքնին
յենթագիտակցական մակարդակով գնաց դեպի հեղափոխությունը։ Գնաց դեպի հեղափոխությունը, բայց գործընթացային առումով հեղափոխությունը որոշ շտկումներ կատարեց, բայց գլոբալ առումով այն միֆականացված հասարակության ողնաշարը չջարդեց։ Մենք էլի շարունակում ենք ապրել միֆերի աշխարհում, ու այդ միֆերի արդյունքներ, հա, այդ մեր ստեղծած աշխարհի, աշխարից կտրված մեր աշխարհի արդյունքներ է սպարտությունը, որը որ իհարկե բացի մեր ներքին խնդիրներից նաև ոչ պակաս կարևոր նշանակություններ, նաև արտաքին շարունների գործոնը, մեկը չէ, երկուսը չէ, այլ մի քանիսը, բայց որոնց այդ փոխհարաբերությունները մենք նույնպես դիտարկում ենք այդ միֆականացված աշխարհի տեսանկյունից։ Այսինքն մեր համար, տեսեք, տարական պարզագույն ճշմարտություններ պետք է ասեմ, նույն հայտնի խոսքերը չկան, հավերժական դաշնակիցներ եւ հավերժական ճշնամիներ կան, հավերժական շահեր։ Դա այնպիսի մի պարս միտք է, որը որ ցանկացած Հայաստան Հանրապետության քաղաքացի գիտի, հա, եւ երբեմն երբ որ չի ալարում, դա օգտագործում է, բայց օգտագործում է զուտ օգտագործելու համար։ Եվ այստեղ էլ մենք իհարկե կոլապս ունեցանք։ Եվ իհարկե այդ միֆականացված հասարակությունը ունենում է նաեւ միֆականացված իշխանություն։ Թշնամին 26 տարի փաստորեն զինվեց, հզորացավ, պատրաստվեց պատերազմի։ Ինչ արեցինք մենք։ Իշխանությունը փաստորեն հոբ համակարգերի եւ անօթաչու թրջող սարքերի փոխարեն մեծացրեց իր վիլաների, առանձնատների շրջանակը, թալանեց երկիրը, եւ դուք էլ նշեցիք, հասարակությանն էլ սնեցին, կերակրեցին հեքիաթներով, ստերով եւ միֆերով։ Արդյոք երկու տասնամյակ մեր ղեկավարները իրականության երեսին նայելու փոխարեն պարզապես առաջնորդվել են անձնական եւ կուսակցական շահերով, եւ դա բերեց նաեւ այս պարտությանը։ Իհարկե, շատ ճիշտ եք, եւ այստեղ ես ուղղակի ես կասեի, որ մեր իշխանությունները այնպես չի, որ իրենք էլ ապրել են միֆականացված աշխարհում։ Նրանք պարզ գիտակցել են, թե ինչ է տեղի ունենում, ինչ գործընթացներ են տեղի ունենում առնվազն 2000-ականների երկրորդ կեսից սկսած, հա, որ գործընթացները զարգանում են ոչ ինպաստ Հայաստանի, ոչ ինպաստ հայկական պետականության, ուղղակի դրա մասին նախընտրել են չխոսալ, հա, որտեղ դրա մասին խոսալը հղի կարող էր լինել, հա, իշխանության համար վտանգներով, և այնպես չի, որ նրանք միֆականացված աշխարհում ապրում էին, բայց հասարակությունը իհարկե ապրում էր։ Ես հիշում եմ 90-ական թվականների վերջին, 98 թվականին ավելի ստույգ, նախագահական ընտրությունների ժամանակ Կարեն Դեմիրճյանի նախընտրական խոսքերից մեկը, առանց քաղաքական ենթատեքստի, ուղղակի մոտ շատ լավ էր տպավորվել, որ ցանկացած պետության հիմքում ընկած է, պետության հզորության հիմքում ընկած է արդյունաբերությունը, եւ առանց արդյունաբերության գոյության հնարավոր չէ հզոր պետություն ունենալ։ Եվ շատ լավ հիշում եմ այն միտքը, որ միտքը մոտավորապես դա էր, որ առանց արդյունաբերության մենք չենք կարող անգամ պահել Հայաստանի Հանրապետությունը, ուր մնաց Լեռնային Արցախի Հանրապետությունը։ Ասել թե չէին խոսում սրա մասին, խոսում էին, եւ ես մի սա օրինակ բերեցի հեռավոր 98-ին, հեռավոր 98-ի կարուզարշավի ժամանակ, որը ուղղակի ասվեց ի սրտե, բայց հասարակության կողմից ընկալում չգտավ, եւ հիշում եմ նաեւ արդյունաբերության ոչնչացումը ըստ էության, որը որ տեղի ունեցա մոտավորապես հենց այս շրջանում, եւ գիտակից մարդիկ, որոնց մեծ մասը ցավոք այսօր մեր հետ չի, շատ լավ հասկանում էին, թե ինչա տեղի ունենում եւ ուրա տանելու սա երկիրը։ Հա, մենք ընդամենը հեռացնում էինք մեզնից պարտությունը։ Այդ պարտությունը կարա լիներ 2004-ին, 2007-ին, 2010-ին, կարա լիներ 2016-ին,
ամեն ինչ գտնվում էր հա հակառակորդի ձեռքում, ճշնամու ձեռքում, այսինքն երբ որ նա պատրաստ կներ, երբ որ նա պատրաստ էր արդեն, արդեն տեսանք, որ նա սայնս գոնը մի քանի տարի առաջ արդեն պատրաստ էր եւ նրա համար պետք էր բարենպաստ արտաքին քաղաքական միջավայր, որից էլ նա ըստ էության օգտվեց։ Այստեղ շատ կարևոր է նաեւ հասարակական ընկալումների տեսանկյունից ես հիշում 1990-ական թվականները, առաջին Արցախյան պատերազմը, եւ շատ լավ եմ հիշում, թե ինչ դժվարությունների միջով անցավ, զրկանքների միջով անցավ մեր ժողովուրդը, եւ հետագայում ես նույնպես հետագա տասնամյակների դժվարությունները կապում էի Արցախյան հարցի հետ, առանց տանջալու, բայց հիշում եմ, որ հետագայում այդ միֆը, միֆերից մեկը, որ մցվեց սրտի եւ մթի տարիներ, ես ինքս առաջին նախագահի քաղաքական ուղեկցի գաղափարախոսական տեսանկյունից կոնե լիբերալ արժեհամակարգի տեսանկյունից կողմնակիցը երբերից չեմ եղել, բայց այն արժեզրկումը, որ նաև տեղի ունեցավ, այսինքն մի կողմից միֆականացվում էր, մյուս կողմից արժեզրկվում էր, եւ այդ արտահայտությունը, որ նստեց մարդկանց ենթագիտակցության մեջ ծրտի եւ մթի տարիներ, բայց իրականության մեջ դրանք հերոսական տարիներ էին եւ հիմա նոր են գիտակցում, թե ինչ արժեքավոր տարիներ էին, ինչ հպարտություն էին տվել մեզ որպես էթնիկ հանրույթ։ Եվ այստեղ տեղին է հիշել ծառի կտրվելուց հետո, հա, ծառի բուն նշանակության մասին այդ հայտնի ասույթը։ Մենք նոր հիմա գիտակցեցինք, թե ինչ հերոսական տարիներ ենք մենք ունեցել 90-ական թվականներին, ու հանիրավի կերպով դա անվանում ենք ծրտի եւ մթի տարիներ, 91-ից 94-ը։ Այդ այնիշ պետք է անվանենք հաղթանակի տարիներ, անկախ քաղաքական հայացքից, անկախ։ Որպես պատմաբան ուզում եմ փաստեք, պատմության մեջ բոլոր պարտված ղեկավարներն են հեռացել, եւ այս իշխանությունը պատմության մեջ ինչպես կմտնի եւ ինչպես կհիշվի։ Քաղաքական պատասխանատվության տեսանկյունից անշուշտ պատասխանատուն ներկայիս քաղաքական իշխանությունն է, այլ կերպ հնարավոր չի, որտեվ քաղաքական ուժը գալով իշխանության քաղաքական պատասխանատվություն է վերցնում հանրապետության տարածքային ամբողջականության համար, ու ենթագիտակցորեն պարզել, որ դա չէր նշվում իրավական տեսանկյունից, բայց քաղաքական բոլոր իշխանությունները ենթագիտակցորեն վերցրել են պատասխանատվություն նաև Լեռնային Արցախի համար, որպես նշվում էր որպես անվտանգության երաշխավոր, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ մի անվտանգային միջավայրի մեջ են գտնում, եւ անշուշտ քաղաքական պատասխանատուն, պատասխանատվությունը քաղաքական իշխանության վրա է, եւ հեռանալ չհեռանալու հետ կապված, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ որոշելու է ժողովուրդը, շատ հակասական դրամատրություններ, բևեռային դրամատրություններ կա այսօր հասարակության մոտ, իրապես բևեռային, եւ կողնորոշվելը այդ հարցում, թե հասարակությունը, ժողովուրդը ինչ ընտրություններ լինելու պարագայում ինչպես կընտրի, շատ բարդ է։ Ամեն դեպս մեկ բան փաստ է, որ հանդիմությունը չունի բավարար չափով ձայներ այսօրվա դրությամբ, որովհետև հասարակությունը հիշողություն ունի, հասարակությունը իհարկե հիշողություն ունի, եւ այստեղ սա իհարկե սա լավ խաղակարտ է հենց այսօրվա իշխանությունների համար, այս իշխանությունը, այսօրվա հանդիմությունը, այս իշխանությունը հասարակության հետ օրգանական կապը կորցրել էր արդյոք պատերազմից առաջ նաեւ։ Բարդ հարց եք տալիս, բայց կարծում եմ, որ այնուամենայնիվ իհարկե կորցրել էր որոշակի օրգանական կապ, կար օրգանական որոշակի կապի կորուստ, բայց հիշենք պատերազմի առաջին օրերը եւ այն հարենասիրական պաթոսի վերելքը պատերազմի օրերին, էլի գալիս են միֆերին, հա, միֆականացման էր էլի իհարկե տանում, բայց իշխանությունին հաջողվեց այդ օրերին ապահովել
Արինասիրական հզոր վերել դրամատրությունների իհարկե շատ բան կախված էր հենց ճշնամու կերպարից, այսինքն որ ճշնամու կերպարը կար տեղանում արդեն միֆականացում եւ հասարակությունը համախմբվում է գործող իշխանության շուրջը։ Այդպես եղավ նաեւ 16-ին իհարկե ավելի պակաս չափով, բայց պատերազմի առաջին օրին ոգերության ալիքը եւ հասարակության համախմբվածությունը հասարակության համախմբվածությունը իշխանությունների շուրջը հասավ իր գագաթնակետին, պատմական գագաթնակետին ըստ իս։ Բայց հոկտեմբերի առաջին 11-ից հետո աստիճանաբար դա սկսեց նվազել եւ այդ ուղությամբ նաեւ իհարկե աշխատանք տարվեց թե դրսում, թե ներսում։ Այս իշխանությունը կմնա այնքան ժամանակ, մինչև չի գա նոր քաղաքական ուժ, որը հասարակության հետ անկեղծ կխոսի եւ կառաջարկի այս խնդիրների լուծման տարբերակներ եւ դրանք կանի առանց հասարակության զգացմունքների հետ խաղալու։ Տեսեք, ես մի օրինակ բերեմ, Կոնրադ Ադենաուերի օրինակ, ընդհանրապես Գերմանիան մեր համար շատ ուսանելի երկիր կարող է ծառայել, որտեղ Գերմանիան անցել է են խնդիրների միջով, են նվաստացումների միջով, որ մենք այսօր անցնում ենք որպես պետություն ու հասարակություն, Գերմանիայում եւս հա պետական ինստիտուտների արժե զրկման գործընթաց էր գնում առաջին համաշխարհային պատերազմից հետո, բայց երկրորդ համաշխարհային պատերազմից հետո խնդիրների վրա կենտրոնան Գերմանիան ըստեղության ավերված էր, Գերմանիա գոյություն չուներ, բաժանված էր մասերի եւ այդ երկիրը, որը որ գոնե արևմտյան Գերմանիան, որը որ 48 թվականի դրությամբ ըստության ավերակների մեջ էր գտնվում, հիմա շատ հեշտ է տարիների հեռվից ասել, դե ամերիկացիները օգնեցին Մարշալի պլանով եւ այլն, բայց ընդամենը 5 տարի անց 48 թվականից 49 թվականից հետո 1953 թվականի դրությամբ Գերմանիայի Դաշնային Հանրապետությունը վերականգնել էր նախապատերազմյան մակարդակը տնտեսական ցուցանիշները, խոսքը 1939 թվականի մասին է, այն 39 թվականի մասին, որ երբ որ Գերմանիան արդեն դուրս էր եկել գրեթե համաշխարհային տնտեսական ճգնաժամից, այսինքն դրա համար 4 տարի պետք եղավ, բայց այդ 4 տարուց զատ պետք եղավ նաև այդ քաղաքական թիմի արկայություն, դա Կոնրադ Ադենաուերի թիմն էր, բավական պրագմատիկ անձնավորություն, քրիստոնյա դեմոկրատական կուսակցության հիմնադիրը, վերահիմնադիրը, հա, այսպես ասենք, եւ որը պաշտոնավարեց բավական երկար, եւ այդ առումով ես գիտեմ, որ մեզ կայունությունը պետք կառավարման համակարգի առումով, այստեղ երբեմն մենք նշում ենք, որ անձերը փոքր դերակատարում ունեն, կարևորը համակարգն է, բայց ես գտնում եմ, որ այնուամենայնիվ հասարակությունը ինքը պետք է ցանկանա եւ հասարակության ներսից է այդ համակարգը ձևավորելու, այդ քրիստոնեա դեմոկրատական այն միջավայրը, որ ձևավորվեց կուսակցական միջավայրը, իշխեց Գերմանիա մինչեւ 60-ական թվականների կեսերը, որը բերեց նրան, որ 50-ական թվականների վերջին Գերմանիա Դաշնային Հանրապետությունը դառնա առաջատար արևմտյան Եվրոպայում տնտեսական ցուցանիշներով, դրան առաջին հերթին հանգեց հասարակությունը, ժողովուրդը, այսինքն հասարակությունը ինքը իր ներսում նաև միֆերը կոտրելով եւ ռեալ իրականությունը դիտելով, ռեալ իրականությունը վերլուծելով ինքը պետք է ձևավորի այդ միջավայրը, եւ կարծում եմ, որ հիմա այն պեսիմիստական դրամատրությունը, բոլորս այդ պեսիմիստական դրամատրությունների մեջ ենք եղել օրերով եւ բայց ժամանակն է դրա մեջից դուրս գալու։ Ժամանակն է դրա մեջից դուրս գալու, օրինակ ես գիտեմ բազմաթիվ, համենայն դեպս գիտեմ մարդկանց, ովքեր որ այսօր հաշվի առնելով այն վտանգը, որ այսօր մեր պետականության առջև դեռ ծառացած, իսկ մենք ունենք երկու կարևոր լուրջ վտանգ, պետականության հնարավոր կորստի վտանգ, որը որ բավական ռեալ է, այսօր չեմ ուզում միֆերի շարքը շարունակել, հա, որ թուրքական պրեզիդենտը հակվածություն ունի սիմվոլների նկատմամբ, ամսաթվերի նկատմամբ, դա թողնենք մի կողմ, բայց ընթացող զարգացումները հուշում է դրա մասին, որ կարող է ընթացքը տանել դեպի նաև պետականության կորստի, որտեղ տեղանուն պետական ինստիտուտների նաև արժեզրկման գործընթաց, եւ երկրորդ կարևոր վտանգը դա պատերազմի վերսկսման հնարավորությունը, եւ մարդիկ կան, որ այսօր գլուխը կախ անհատ մարդիկ,
Հա գլուխը կախ աշխատում են պրոյեկտների վրա, աշխատում են բանակին օգնելու վրա, քաղաքական գործընթացների մեջ չմիջամտելով, հա արդեն իրենց բաժին պարտությունը իրենց մեջ մարսած, երկու չեմ ասում մոռացած, բայց մարսած, որտեվ պետք է աշխատել, պետք է գործել, քանի որ մենք այսօրվա դրությամբ, հա, այդ երկու կարևորագույն խնդիրները դեռ մեր առջև ունենք։ Մեր պետական կառավարման համակարգը հոգեվարքի մեջ է։ Չէ ասի հոգեվարքի մեջ, բայց պետական մեխանիզմը բավական թուլացած է։ Բավական թուլացած է, դա նկատելի է, Անզեն աշկով էլ նկատելի է։ Եվ այստեղ պետական մեխենայի ամենակարևոր ատրիբուտի մասին ես կուզենայի ասել, բանակի մասին, որի դերակատարումը մեր կյանքում դրշահունակելու է երկար ժամանակ, հա, կարևորագույններից մեկը լինել, և իմ համար առաջնային առաջություն է բանակի արագ վերականգնումը, վերազինումը, և իրոք ժամանակակից բանակի վերստեղծումը, ու ստեղծումը, այսպես ասենք, որտեվ մեր բանակը հերոսությունների հազարավոր օրինակներով հանդերձ, այն ամենանիվ 21-րդ տարի բանակ չէր, և այդ մեր միֆականացված հասարակության մի մասն էր կազմում։ Պետք է արագ վերականգնել բանակը որպես գործոն, և ես կարծում եմ, որ եթե երբեմն թշնամիներից էլ պետք է սովորել, Թուրքական Հանրապետության այսօրվա քաղաքական ու տնտեսական հզորության հիմքերը, եթե մի փոքր ետ գնանք, թուրքագետներն ավելի լավ կասեն, մենք կգտնենք հենց բանակի դերակատարման մեջ։ Բանակը Թուրքիայում այն գործոնն էր, որը որ քաղաքական գործընթացների վրա ուղղակի ազդեցություն ունենալով, իհարկե երբեմն շատ կոշտ ռազմական հեղաշրջումների միջոցով, բայց այնուամենայնիվ պետության ուղղությունը պահում էր ճիշտ ռելսերի վրա։ Ես չեմ ասում այդ տարբերակով, բայց այնուամենայնիվ բանակը պետք է դառնա նաև մեր քաղաքական մեր պետության առանցքային ինստիտուտներից մեկը, որոշակի խոսքի իրավունքով։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, զրուցում էի պատմաբան Դավիթ Թինոյանի հետ, հետևեք մեր եթերին, կհանդիպենք առայժմ։